Ինչու՞ն է խնդիրը, ինչու՞ ընդմիջ մեզ ատա։ Ինչու՞ն է խնդրում, որովհետև ես ուզում եմ ցուցմունք տամ, այդտեղ մի քանի հարցեր ունեմ, դերսա գրված են հարցերը։ Ինչ չի թողնում որ ես ասեմ հարցերը։ Պահանջում է, ասում է, բդի դուժող է, դուժող, ես էլ եմ դուժող։ Իմ աղջիկն է, իմ աղջիկը 5 տարեկանից ես եմ այդ երեխին պահել։ Ինձ ասում է, չէ, դու իրավություն ես տալու, ես այդտեղ այնտեղ հարցեր եմ տալիս, որ կոնկրետ հարցեր են։ Կամ հա բդի ասի, կամ չէ բդի ասի։ Որտեվ իրա բերանի դելած, իրա ցուցմունքի բանից վերծրած մեղադրական եզրակացությունից կետերեն, որոնք ինքը ասելա։ Հետենամ ինչ է հիմա պատասխանում, ինչ չի թողնում, որ խոսամ։ Ուրեմն ինչ որ մեկը իրան ասելա, կամ քննիչը, կամ դատախազը, դատավորին ասել է, որ այսպես կանես, շատ չխորանաս, հետո էլ մի բան այստեղ նկատել եմ, ես չգիտեմ, ես դատախազին պետք է մի հատ նկարահանում անեմ։ Որովհետև ես կասկածում եմ ինչ որ բաներ։ Կասկածներն եք, որ գործը լավ չի քննվում, օբյեկտիվ չի քննվում, ի՞նչ է քննվում։ Ոչ մի բան չի քննվում, մեզ արդեն 4-5-րդ նիստելը չգիտենք ինչ են անում, ինչքան վնաս եղավ, ինչքան պետության վնաս եղավ, այդ տունը տուն չէ, ի՞նչ տան համար որոշում են կայացնում, թե տունը գնահատել են այսքան, այդ տունը երեխեքն են սարքել, հլաս տունը եղել։ Հլը տենանք այդ տունը, որ փլված է եղել, երեխեքը սարկել են, իրանք ընդեղ ապրել են, իրանք այդ ղեկավարությունից, այդ բանագից, այդ ազգային ժողովից, որ խոսում էին այդ բանով, տեղյակ են, ու նույն էլ հիմա էլ էլի բարդակ է մեր բանակը, ինչքան էլ թեկու ժողովուրդը լսում է, բայց իմանա, որ հիմա բանակում բարդակ է, առաջի կարգի բարդակ։ Պարոն Մանուկյան, դուժողը կարծես մեծ պարոն Գրիգորյան, ներողություն եմ խնդրում, մեծ ամասնությունը կարծես դուժողը չի հիշում, ասում է, որ չի հիշում, կարծում է դիտավորություն են իրան, դուժողը չի հիշում, որովհետև իրան ասել են, որը որ բանը ու իրան հասկացնում են, թե ով է հասկացնում այդտեղ զալից, թե ես ասա չգիտեմ, այն գիտեմ, թե ով է հասկացնում, ես դա չգիտեմ, թե ով է հասկացնում իրան, որ ինքը ասում է, դա չեմ, չգիտեմ, չեմ հիշում, բայց ես այդտեղ հարցեր ունեմ դրան, որ հիմա պետք է տան ինքը կոնկրետ պատասխանի, որ ինքը որտեղ եղել է ջամին, ում հետն է նստել։ Ես չեմ հիշում, հիմնականում ասում եմ։ Դե ինքը չի կարա հիշի, ես փաստերով, էջերով, մեղադրական եզրակացությունով կասեմ, որ դու երբես ասել, ում հետն ես ասել եւ ինչպես ես ասել։ Դուք նաեւ ձայնագրություն ունեիք, եթե չեմ սխալվում։ Հա։ Ինչի մասին էր այդ ձայնագրությունը։ Որ հրդեհ է եղել այս ժամին։ Ու հետո ես հենց մի երկու ձայնագրություն էր կա, ես դատավորը, բայց դրա համար եթե չքննես ճիշտ, բայց այդ բանը ու դաժե մեր բաներն է, դա մենակ ես գիտեմ, չեմ ուզում հլը ասեմ, որովհետև այդ մի ձայնագրություն ասեցի, իրաց համար ուղորդում եղավ։ Ձեր կարծիքով ինչի դուժող, ինչու է դուժողն ասում, որ չի հիշում մեծ ամաստությունը իրական դեպքում։ Որ իրան ասել են, որ շատ բաներ մի ասա։ Ձեր կարծիքով, որովհետև նրա եթե ասի, ուրեմն կբացահայտի, տես ասա, որ տես այդտեղ Փաշինյան էլա բան, արդեն սուդա դուրս եկել։ Իր ասելով այն առաջի ցուցմունքով, որ ինքը չի տեսել Փաշինյանի մոտ, բանի Եղիշեի մոտ սալյար կա, բենզին, չի տեսել թե ոնց են լցրել ու չի տեսել այնտեղ բենզին, բայց այնտեղ Փաշինյանին էլ զեկուցել է, որ այնտեղ բենզինով է սենց է վարվել, հիմա ով պետք է դա գա հարց ու պատասխանին, ով պետք է դրա տակից ելնի, որտեղ արդեն ցուցմունքով նախդի ոչ մնացած սալդատը լովը ասում է, որ ես չեմ տեսել Եղիշեի մոտ բենզին ու այնտեղ չեմ տեսել բենզինի տարեկ, այդ ոնց հասկանանք, որ հենց երկրորդ օրը Փաշինյան ասավ, սենց արեցին, սենց բացեց, սենց լսեց, որ եղավ հրդե գնաց, բայց մենք ապացուցել ենք մեր այդ ծնողներով, մեր ձայնագրություններով, մեր բանով, բերել ենք իմի, որ ընդամեն 9 րոպե մեջ երեխեքը չեն եղել, 9 րոպե տարբերություն կա, վերջնական զանգ կա, սկզբնական զանգ կա, վերջնական զանգ, ու կա բաների ցուցմունք, որ երբ եղել հրդեհը, 0:40-ին հրդեհ է եղել, 12:35 երեխեն խոսացել է իր ընկերու կամ ծնողը, այդ ոնց եղավ, որ այդ 10-րով 9-րով մեջ երեխեքը բան եղան, մահացան, վարվեցին, ուրեմն երեխեքին դեք տերոր են արել, սպանել են, թե իրանք են արել, թե թուրքը, տեսել եմ, որ սպանել են, որ շատ չխորանա, տվել երեխեքին վարել են, դրա համար էլ են առաջ անգամ ենք ասում ենք, բոլերը չի վարվել, երեխեքի գլուխն ու ոտքերն են վարվել, իմ ոնց որ նպատակով լսրել են վերներին ու վարել են երեխեքին, ու հետո իրանք էլ միջև դուրս գալը, իրանք էլ են վարվել հետները։ Մրանյութի
Te tâmbram uite asta e nașa veli lova, eu știu de masă vor, unde în ce loc te-a gospile, pai, amene călhavor e ieșe, gete afitele, octa gorzume, u anume urmând de lici masă în acoste. Eu știu de, dar de parzvi, mă ies chat gidem, tâmbram uite ele, ce ele, o ies. Et cam vor imanai, tata hascaș care.